մասին են այդ։ Դուք գիտեք, որ այսօր հոկտեմբերի 4-ին, չէ՞, մեր ստեղծագործական հավաքներն են, մեր կլոր սեղաններն են։ Ես Մարգարիտ Սարգսյանի հոդվածներ, չէ՞, նպիրում կարդում էի, և կարևոր անդամներ անում Մարգարիտ Սարգսյանը։ Ուշադիր նայեք նպիրում հրապարակված Մարգարիտի հոդվածների հոդվածին, ես այնտեղ մի բան ինձ համար առանձնացրի, որովհետև կարողապատա ետ հինգ օրվա, իսկ դրանից հետո Գևորգ Հակոբյանը նախաձեռնել է, չէ՞, մանկավարժական հավաք արատեսում, հա, 8-ից 10 հատ է այդ Գևորգ, հա, կարևոր հավաք, ես մտածեցի, որ իսկ եթե մարդ դա հիմա չի այդ հավաքի ծրագրը ընդգրկվել, բայց ինքը ուզում անպայման հավաքի ծրագրը այդպեսի բանանել և գտա ինձ համար, որ կարող է անհատը նախաձեռնի կլոր սեղան, կարող ես Սուսան Մարկոսյան նախաձեռնի անհատը, անհատ ծնողի ծնողի ժամանակ չէ, այսօր եկուց կիրակի օրը, այսօր ուրբաթը, ինքը նախաձեռնի համար իր կլոր սեղան, այսինքն մի սեղան, որի շուրջ ուզում է հավաքի իր այդ արածով, ասածով, առաջարկով 2021-2022 ունական տարվա մասին է, ինքոսքը, ձեր խոսքը հետաքրքրված մարդկանց, փորձեք։ Իսկ եթե դա գնի խմբային նախաձեռնություն, մեկից ավելի երկու և ավելի շատ, այսինքն ես ուզեմ, որ մեր ստեղծագործական հավաքը լայն տեղ տա նախաձեռնություններին, ինչը որ կա։